Եթե քո սիրտը երկնքի հետ չէ, եթե դու չես սպասում քո երկնային տանը, որովհետև այս աշխարհը քեզ նեղում է, երբ որ դու հոգևոր կյանքով ես ապրում։ Տերը դրել է մեր առջև այսպիսի միջանապարհ. Աստված հնարավոր է քեզ մասնակի օրհնել, բայց հավատացյալի կյանքը երկրի վրա նեղ է եւ քարքարոտ է։ Ավետարանի ճանապարհը նեղ ճանապարհ է։ Հովիվ դառնալ նշանակում է ժողովրդին ծառա դառնալ։ Վեր կաց գնան ինձ այն մեծ քաղաքը ու քարոզիր նրան այն պատգամը, որ քեզ պատվիրել են։ Աստվածային հավատքը տալիս է Աստված, ինչի համար Աբราհամին լրիվ հայտնությունը չմանրացեց Դրեզդենը։ Աստծո վերահսկողության տակ էր, բայց այնուամենայնիվ սա Աստծո կամքը չէ։ Ինչի համար են այսպիսի մարդիկ ընկնում նման փորձությունների մեջ։ Սատանայի կռիվը սուրբ մարդկանց դեմ։ Բոլոր այն հոգիները, որոնց վերջացած են համարել, պիտի ետ գան ու պիտի սկսեն Աստծուն ծառայել։ Սա ինձ Աստված անձամբ հայտնություն է արել։ Դու Աստծո ընտրյալ անոթ ես, Աստծո խոսքը չի փոխվում։ Դու պիտի աշխարհին զզվելի լինես, ոչ թե քո չար գործերով, հապա Աստծու կամքը կատարելով։ Եվ Հովնանը ելավ ու գնաց Նինվե ըստ իրոջ խոսքի։ Եվ այսօր հենց դու դրա համար ես, որ Աստծո խոսքը խոսես, Աստծո այգում շատ գործ կա, որպիսի Նինվեն փրկվեր պետք էր Հովնանի ներկայությունը։ Փաստը մնաց փաստ, որ երկրորդ անգամ Հովնանը հնազանդվեց Աստծո խոսքի։ Ինչի համար է Աստված քեզ տանում փորձությունների միջով, որ մարմնավորվի Աստծո խոսքը քո մեջ։ Հավատացյալ հոգի, եղիր ռիսկով, եղիր համարձակ, հիշիր քո ուղղությունը թարմանալու է այսօր, հոգի։